լավ ապրել եմ, լավ ամեն ինչ տեսել եմ, ամեն ինչ ունեցել եմ Ռուսաստան, բայց հիմա չեմ կարող լազել, շաբաթվա 10,000-ը վճարեմ։ Շաբաթական 10,000 դրամը Դավիթին պետք է մետադոնի թերապևտիկ դեղաչափը ստանալու համար։ Այն նվազեցնում է ափյոն տեսակի թմրամիջոցներ օգտագործելու ցանկությունը։ Հենց հիմա առանց գումար եկա, խնդրեցի, տվեցին 66,000, ես հենց հիմա իրան սպասում եմ, աշխատելու ենթակա չեմ։ Չի կարողանում աշխատել, որ դեղի վճարը տամ։ 22 տարի ինչ տեսակ թմրամիջոց ասես օգտագործելուց հետո առողջությունը քայքայվել է, ձեռքերն ու ոտքերը չեն ենթարկվում, բենզինից բացի ամեն ինչ փորձել է։ Գերայնից սկսել է, ամսախ փորձել եմ, այնպես բան չկա, որ փորձած չունեմ։ Մետադոն, կոկաին, գերային։ Լավ, այդ գումարը ո՞նց եք ձեռք բերել, եթե դրանք այդքան թանկ են։ Դե ձեռք եմ բերել, որ ամեն ինչ ունեի, հիմա ոչ մի բան չունեմ, ջան, դաժե առողջություն չունեմ։ Ասենք 7-8 հատ մսիտ օշկայում ունեցե, ավտոներ եմ ունեցե, Մասկվա, ամեն ինչ ունեցե, բայց հիմա… Տունը։ Հիմա մատ հետև տունը, դաժե նոր տարի չեմ կարում նշեմ, ասենք, չեմ կարա, ասենք, առավոտ տեղերիցս զարտնեմ բարձրան, նորմալ մարդ, սաղ տրոմբա, ոտերով, թևերով… 18 տարեկանում է առաջին անգամ թմրամիջոց փորձել, շատերի պես զուտ հետաքրքրության համար։ Առաջինը դարձել է երկրորդ, երկրորդը երրորդ, հետո թմրանյութ ճարելու համար սկսել է պարտքանել նույնիսկ գողություն։ 13 դատական գործ կհարուցված, հարազատներ, ընկերներ, ծանոթներ, միայն մայրն է մնացել կողքին, բուժվում է, որ 12 ամի աղջկա հետ կարողանա գոնե տեսակապով խոսել, հիմա ամաչում է։ Էլ հորողբերել, հորողբոր տղա, քերի, քերու տղա, արդեն զգում ես, էլ հետալու, սաղել սարում են, մնում ես մենակ, ետա, հերու իշքան կարան, էրեխանի մեծ ընի փոքը, իշքան կարան, հերու, լավ բան չի, կործանումա սաղ կյանքովըտ մեկ, ով չի փորձեց ու վաբշե չի փորձի, ես էլ նես բանը առաջ անգամ փորձում ես, չես իրան զգում, ռոդի դուրդ գալիս է, բայց ասում ես էլ չզգացի, երկրորդ արդեն կախվածություն ունենում ես ու վսո կործանված, մարդուն ուզում ես դուշմանություն անես, հակցրա դեղի վսե։ Դավիթն ուզում է իր վատ փորձը դաս լինի այսօրվա ջահելների համար, որ չտարվեն նոր բան փորձելու գայթակղությամբ։ Դա այնքան հեշտ է այսօր։ Դպրոցների հետևում, դալանների ու պատերի տակ, ամենուր տելեգրամյան համարներ ու QR կոդեր են, որոնց միջոցով թմրավաճառներն իրենց ապրանքն են առաջարկում տարբեր տեսակի, տարբեր գներով։ Ալիքները զբաղվում են թմրամիջոցների ապօրինի երիացմամբ, անձնական էջերը պատկանում են նշված անձանց, իսկ զրուցարանների միջոցով տեղեկացնում էին իր կողմից ներառող թմրամիջոցների արքի, վաճարկի, գների մասին տեղեկատվություններ այդ ալիքների զրուցարանների միջոցով հայտնվում հանրությանը։ 2023-ի ընթացքում մեր երկրում արգելափակվել է թմրավաճառությամբ զբաղվող տելեգրամյան 126 ալիք, 48 անձնական էջ, բայց դրանք սնկի պես աճում են, նարկոբիզնեսը դպրոց է մտել։ Հեշտությամբ ցանկացած երիտասարդ, չգիտեմ, Telegram ալիքների միջոցով, ժամանցի վայր այցելելով կամ ծանոթությունների միջոցով հեշտությամբ կարող է ձեռք բերել ցանկացած տեսակի, հիմնականում ցանկացած տեսակի թմրամիջոց։ Իրավապահները դեռահասների մոտից գտնում են հիմնականում սինթետիկ տեսակի թմրամիջոցներ, կախվածությունների բուժման ազգային կենտրոնի փոխտնօրենի խոսքով դրանք խթանիչներ են, որ համեմատաբար ավելի մատչելի են, ավելի հասանելի, բայց միևնույն ժամանակ ամենավտանգավորներից։ Իրենք շատ վտանգավոր թմրամիջոցներ են, որտեղ նույնիսկ էպիզոդիկ գործածումը, նույնիսկ մեկ անգամյա գործածումը կարող է առաջացնել լրջագույն բարքային և հոգեկան խանգարումներ, ընդհուպ մինչև ինքնասպանություն։ Ինչ քայլեր է ձեռնարկում պետությունը դպրոցահասակներին ընդհուպ մինչև ինքնասպանության հասցնող կործանիչ նյութերից հեռու պահելու համար։ ԿԳՄՍ նախարարությունից հայտնում են, կանխարգելիչ միջոցառումներ են կազմակերպում։ Տարվա մեջ 14 ժամ ֆիզկուլտուրայի ժամերի հաշվին առողջ ապրելակերպ դասընթաց են անցկացնում, որից մոտ 2 ժամը վերաբերում է վնասակար սովորություններին։
ներառված են վնասակար սովորությունների դեմ թեմաներ, այդ թվում հակածխախոտային թմրամիջոցների կանխարգելման ուղված թեմաներ եւ դասեր 2007 թվականից հարաբերական բոլոր դպրոցներում այդ ծրագիրը գործում է մինչ այժմ։ Աշակերտներին տեղյակ է պահում, թե թմրամիջոցների ազդեցության տակ մարդը ինչի է ընդունակ և հայտնաբերվելու դեպքում, թե ինչ տիպիսի քրեական պատասխանատվության կամ վարչական պատասխանատվության կենթարկվի։ Հնարավոր է 2007 թվականի ծրագրով տարեկան ընդամենը 2 ժամ դասով պայքարել թմրամիջոցների ապօրինի շրջանառության հետ կապված հանցագործությունների այսօրվա աննախադեպ աճի դեմ։ Մտածել որ 1-2 դասով ինչ-որ բան կարող է փոխվել, իհարկե դա միամտություն է, բայց միանշանակ բոլոր գործողությունները պետք է իրականացվեն։ Ներքին գործերի նախարարն էր 2023-ը հայտարարել թմրամիջոցների դեմ պայքարի տարի։ Պայքարի տարում ապօրինի շրջանառության հետ կապված հանցագործության 4265 դեպք է բացահայտվել, 2.5 անգամ ավելի շատ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Չնայած այս պայմաններին դեռևս պատրաստ չէ, հրապարակված չէ նոր ռազմավարությունը, իսկ նախորդ ռազմավարությունը շուրջ 10 տարի առաջ է կազմվել, իրականացվել, հաստատվել, որը բավականին, այո, չի կարող համարվել ադեկվատ ստեղծված իրավիճակին, հաշվի առնելով միայն այն հանգամանքը, որ օրինակ 10 տարի առաջ Telegram ալիքների միջոցով այս նոր մեխանիզմը ըստ էության գոյություն չունի։ Այս շաբաթ մամուլի ասուլիսի ժամանակ ներքին գործերի նախարարն արդեն չի բացառել, որ դպրոցներում թմրաշրջանառությունը կանխելու նպատակով տեսախցիկներ տեղադրվեն, թեստավորումներ անցկացվեն։ Գուցե կանխարգելի։ Տարբերակ է, կարծում են նարկոլոգները։ Համենայն դեպս ոչինչ չանելուց լավ է, նկատում է խորհրդարանական ընդդիմությունը։ Կանխարգելիչ աշխատանքներից մեկը կարող էր այն լինել, որ դպրոցներում իրականացներ թեստավորում, ինչը շատ երկրներում իդեպ վաղուց կիրառվում է, եւ դա նաեւ պետություն ծնող, դպրոց ծնող համագործակցության նաեւ արդյունքում է լինում։ Խամոյանը չի հավատում, թե թմրամիջոցների տարածման դեմ պայքարը պետական մակարդակով է արվում։ Հակառակը, ասում է, աշխարի ոչ մի երկրում թմրանյութերի տարածվածության այսպիսի ցուցանիշ չէր գրանցվի առանց իշխանական հովանավորների։ Ես չգիտեմ իշխանության ներկայացուցիչներին ովքեր են այս թմրանյութերի տարածվածության քավորները այսպես կոչված, բայց ակնհայտ է, որ իշխանության ամենաբարձր օղակներում կան մարդիկ, ովքեր կանգնած են այս ամեն ինչի ետևում։ Հակառակ դեպքում ինչու մինչև հիմա բացահայտված չէ 2023-ի օգոստոսին Հայաստան 1 տոննա կոկային ներկրելու գործը։ Ընդդիմության կարծիքով իշխանությունն է փորձում ծածկադմփոց անել Հայաստանը կամաց-կամաց վերածելով նարկոբիզնեսի խաչմերուկի։ Լիլիթ Գասպարյան, Կարինե Մանգասարյան, Աշոտ Մնոյան, Հենրիկ Համազասպյան եւ Անի Ղանդիլյան, Հայլուր։